Երգչուհի Քրիստինե Պեպելյանը խորհրդավոր լուսանկար էր ապարակել իր Instagram-յան story հատվածում։ Լուսանկարի վրա գրված է հետևյալը. «Ես դժբախտ եմ, դու գաղափար չունես, թե ես որքան եմ աղոթել»։ Երգչուհին այս լուսանկարինքից նաև ավելացրել է. «Բա, հիշեցնենք, որ 42-ամյա երգչուհին այս պահին բնակություն է հաստատում Միացյալ Նահանգներում։ Քրիստինե Պեպելյանը ունի 1 որդի՝ Արեգը»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։